Որևէ խնդիր չկա, վերջին վկայի մասին է խոսքը գնում, արդեն երրորդ դատական նիստին վերջինս չի ներկայանում, որովհետև դատարան ըստ էության վերջինս վերաբերյալ որևէ տեղեկատվություն չունի, նշված հասեով ծանոցումը ուղարկում է, սակայն ծանոցումը չի ստացվում, որովհետև այդտեղ որևէ մեկը չի բնակվում։ Դատարան ըստ էության գրեթե բոլոր միջոցները արդեն սպառել է վերջինս ներկայությունը ապահովելու համար, մասամբ չեմ կարող միանշանակ պնդել ամբողջության մասին, բայց այնուամենայնիվ որոշակի այսպես ասած միջոցներ սպառվել է, բայց դատարանը գտավ, որ ևս մեկ միջոց անհրաժեշտ է սպառել, մասնավորապես ոստիկանության կողմից ստանալ պատասխան վերջինիս հնարավոր հասցեի փոփոխման վերաբերյալ, այնուհետև արձանագրել, եթե վերջինս այսպես ասած չի ներկայանա դատական նիստին, արձանագրել բոլոր միջոցների սպառման մասին և վերջինիս ցուցմունքը հրապարակել, եթե վկային այսպես ասած գտնեն, ապա կապահովեն վերջինիս ներկայությունը դատարանում, այդ վկային ևս կհարցակնենք և դրանից հետո արդեն դատականությունը կհամարենք ավարտ և կանցնենք արդեն դատական վիճաբանությունների փուլ։ Քանի վկայ է հարցակումվել, որտեղ պարոն Չարչյանը ասաց, որ ըստ էության նաև հարցակնությունների ժամանակ չի ապացուցվել այդ մեղադրանքը, քիչ գործի մասին։ Տեսեք, ի սկզբանե նախաքննության ընթացքում հարցակվել են 49 վկա, եթե չեմ սխալվում, բոլորը դատակոչված էին նաև դատարան։ Հետագայում մենք կողմերս դատարանի հետ խորհրդակցեցինք և գտանք, որ որևէ անհրաժեշտություն չկա բոլոր վկաների ներկայությունը դատարանում ապահովել, որտեղ բոլորը տալիս են նույնաբովանդակ ցուցմունքներ, որպես այդպիսիք չսպառենք և անտեղի տեղը չօգտագործենք այսպես ասած ռեսուրսը, այո, և ավելորդ այսպես ասած դատավարական մարմնաշարժումներ չանենք։ Եվ հանգեցինք այն հետևության, որ որոշ վկաների որոշակի քանակ բավական կլինի, որպեսզի մեղադրանքի առաջությամբ այն փաստական տվյալները, որոնք որ ի սկզբանե ձեռք են բերվել, հետազոտել, և եթե չեմ սխալվում, թողեցինք ընդամենը 5 կամ 6 վկա։ Սա վերջին վկանա, որը որ այսօր չեր ներկայացել դատական նիստին և կներկայանա, կհարցակնենք և դրանով կարող ենք։ Մեղադրանքի և վկաների այսպես ցուցմունքներում։ Տեսեք, գործում, որևէ ապացույց մեղադրական բնույթի չկա։ Նույնիսկ այդ վկաները, թե 49 բոլորը, թե այս 5 վկաները, որևէ մեղադրական բնույթի ցուցմունք պարոն Չարչյանի դեմ չեն տվել։ Ավելին ասեմ, վերջիններս մշտապես նշել են, նաև դատարանում բոլորը լսել են, որ իրենք Արմեն Չարչյանի խոսքերը որպես պարտադրանք, որպես հարկադրանք չեն դիտարկել։ Ավելին, ճանաչելով Արմեն Չարչյանին, բացի նրանից, որ ճանաչում են նրան որպես անձ, որպես բժիշկ, որպես իրենց հարազատ ընկեր, բացի նրանից, վերջինիս խոսքերը ընկալել են բացառապես որպես քաղաքացիական պարտքի, այսպես ասած, կատարման, դրսևորման անհրաժեշտություն, ոչ ավել, ոչ պակաս, այսինքն որևէ պարտադրանքի ճնշման հանգամանքներ վերջինիս խոսքում վկաները չեն տեսել։ Հետևաբար այստեղ խոսել հանցակազմի առկայության մասին ուղղակի ավելորդ։ Պարոն Չարչյան իր խոսքի վերջում նորից պնդեց, որ սա քաղաքական հետապնդում է, դուք էլ բազմաթիվ անգամ նշել եք, այսօր էլ եք շարունակում։ Իմ կյանքում ոչինչ չի փոխվել, շատ մարդիկ մտածում են միգուցե իմ կալանավորվելուց հետո կամ իմ նկատմամբ հետապնդում հարուցվելուց հետո իմ մոտ որոշակի չափով իշխոր բաներ կփոխվեն կամ կարող են փոխվել, ես միշտ մնում եմ իմ սկզբունքների տերը, հետևաբար եթե ինչ-որ մի բանի սկզբանը ասել ենք, այժմ նույնպես պնդում եք, կբարձրաձայն եմ, այո, խոսքը գնում է քաղաքական հետապնդման մասին։ Եվ մեկ ճշգրտում, գործը երբ որ մտնի արդեն դատականության փուլ, ճիշտ եմ հասկանում, ինչ-որ փուլեր են։ Դատականության փուլը ավարտում ենք արդեն։ Ավարտում եք, մոտավորապես երբ կարող է ավարտվել գործը և դուք ինչ կանխատեսումներ ունեք, ինչ որոշում կկայացնեք։ Տեսեք, հաջորդականությունը ասեմ, մնացել ընդամենը մեկ վկայի հարցը քննենք, մեկ վկայի հարցը քննությունից հետո արդեն դատականության փուլը համարվում է ավարտված, դրանից հետո մտնելու ենք դատական վիճաբանությունների փուլ, դատախազը ներկայացնելու է իր ճառը, որից հետո հանդես եմ գալու ճառով ես, այսինքն պաշտպանության կողմը, որից հետո լինելու է վերջին խոսքի փուլը և դրանից հետո դատարանը հեռանալու է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու համար, այսինքն մոտավորապես մաքսիմում խոսքը գնում է 1-2 դատական նիստի մասին։ Եվ ի մեղադրանք հաստատելու դեպքում ինչ պատիժ է սահմանվում օրենսդրությամբ, եթե այս հոդվածով… Ես դրա մասին չեմ ցանկանում խոսել, մենք նման պատկեր չունենք, եթե խոսքը գնում է իրավաբանության մասին, ապա բնականաբար պարոն Չարչյանը այս մեղադրանքով պետք է արդարացվի։ Պարոն Միսակյանը շատ արհեստավարժ դատավոր է և ես վստահ եմ, որ վերջինս հենց այդ իրավաբանությունը պահող դատավորներից է, հետևաբար բացասական ելք ես նույնիսկ չեմ էլ դիտարկում։
ճիշտ է, ենթադրություններ կամ կանխատեսումներ անելը դա շատ անշնորհակալ գործ է, բայց ես կրկնում եմ, եթե խոսքը գնում է իրավաբանության մասին, խոսքը գնում է ողջամտության մասին, խոսքը գնում է արդարության մասին, ապա երկրորդ տարբերակը, այսինքն բացասական ելքը, նույնիսկ չեմ էլ ցանկանում քննարկել։ Այսօր պարոն Չարչյանը հրաժարվեց դատախազությունից հարցերին պատասխանելուց, սա ինչ-որ մարտավարություն է, թե ինչ-որ կպատասխանի, ուզում եմ հասկանալ։ Բնավ, պարոն Չարչյանը շատ հստակ այդ հարցի պատասխանն էլ տվեց, ասես չեմ ցանկանում պատասխանել ոչ թե որևէ բան ունի թաքցնելու, այլ չեմ ցանկանում պատասխանել, որտեվ ելույթի մեջ բոլոր պատասխանները արդեն ներառված են։ Հետևաբար եւս մեկ անգամ դրանք կրկնելը, կարծում եմ, ոչ դատարանին պետք էր որ նման կերպ ծանրաբեռնենք, ոչ դատախազին, ոչ